Քվեարկության է դրվում կառավարության կողմից ներկայացված զինվորական ծառայության և զինծառայողի կարգավիճակի մասին օրենքի նախագիծը երկրորդ ընթերցումը և ամբողջությամբ ընդունելու մասին հարցը։ Վարման կարգով Արադ Միրզոյան, խնդրեմ։ Միացրեք, Վարդան Միրզոյան։ Ուրեմն ես ուզում եմ տեղեկացնել, որ 120 գիտաշխատողներ և դասախոսներ միացել են ուսանողների պահանջին, ուզում եմ հիշեցնել, որ 4 ուսանողներ այս պահին գտնվում են Հացադուլի մեջ, ելնելով արդեն իսկ ներկայացված մի շարք փաստարկներից ելքը դեմ է քվեարկելու և կոչ են կանում բոլորին դեմ քվեարկել, դա հնարավորություն մեզ կտա կարճ ժամանակում լրամշակել օրենքը և նորը ներկայացնել, շնորհակալ եմ։ Քվեարկություն։ Կողմ 86 դեմ 6 որոշում ընդունվել է։